Ռաֆֆի Զաքարյան, Այստեղ չի կարելի նստել։ Նստել այստեղ կարելի է, չէ՞։ Ինչ կա։ Հաշվածեք ինչ է եղել, բան, ինչ է եղել։ Ինչ է։ Անպայման, անպայման։ Ուղիղ Վլադիմիր Վլադիմիրովիչի։ Ուղիղ։ Որ գիտենան, որ մենակ Հայաստանում չէ։ Մի հատ էլ բանի, եվրոպական էլ բանի անունը չէր, անունը։ Ամստերդամ։ Հատուկ դրան է։ Ամստերդամ։ Ռոտերդամի։ Ցոլակ Չամիչ է։ Լավ, լավ, լավ։ Բոլորի չէր, չէր, Ահա, Այս հարավայի չի կա։ Կողքի Հայաստանի Հանրապետության նախագահության 01/23 քրեական գործի քննությունը։ Դատական նիստի քարտուղարին խնդրում զեկուցել հոկտեմբերի դատական նիստը։ Դատական նիստին ներկայացել են հանրային մեղադրող Արիկ Խաչատրյանը, պաշտպաններ Զարուհի Կոստանդյանը, Հովհաննես Հարաքեշյանը, Մանուկ Մելքոնյանը, մեղադրյալներ Արմեն Մաթևոսյանը, Գևորգ Ղուկասյանը, Սաշա Զաքարյանը, Սպարտակ Ղուկասյանը, Բախման Ղուկասյանը։ Դատարանն արձանագրում է, որ դատական նիստին չի ներկայացել պաշտպաններից պարոն Հայրապետյանը, հեռախոսազանգի միջոցով դատարանի աշխատակազմին տեղեկացրել է, որ առողջական խնդիրներով պայմանավորված ի վիճակի չէ ներկայանում դատական նիստին, բայց քանի որ Վարդան Ղուկասյանի պաշտպաններից տիկին Կոստանդյանը դատական նիստերի դահլիճում է, ուստի այդ մասով խոչընդոտում է դատական նիստը շարունակելու։ Այսօրվա դատական նիստին վերաբերյալ ոստիկանության միջոցով ծանուցվել էին վկաներ Կարեն Եղիազարյանը, Արմեն Մինասյանը, Արտյոմ Մազմանյանը, Նունե Սահրադյանը և Սուսաննա Ներսիսյանը։ Կարեն Եղիազարյանը, Արմեն Մինասյանը և Արտյոմ Մազմանյանը պատժած ծանուցվել, սակայն չեն ներկայացել դատական նիստին, իսկ Նունե Սահրադյանի և Սուսաննա Ներսիսյանի պատժած ծանուցված լինելու վերաբերյալ այս պահին հավաստում դատարանում չի ստացվել։ Միևնույն ժամանակ 2025 թվականի դեկտեմբերի 12-ին դատարան է ստացվել սույն քրեական գործով վկա Աիդա Սաֆարյանի միջնորդությունը, ըստ որի խնդրում եմ ինձ ներգրավել 15.12.2025 թվականի կայանաթղթի 0299 դատական գործի Կարեն Եղիազարյանի անունով օտարված Շահումյան 183 կոտորակ 3 հասցեի քննությանը, քանի որ 09.02.2022 թվականին իմ դիմումի վրա է հարուցվել քրեական վարույթ, և ես կարող եմ դատարանին ներկայացնել բազմաթիվ փաստական ապացույցներ, որոնք վճռորոշ կլինեն գործի բացահայտման համար, քանի որ ապօրինաբար բռնազավթվել է մեր սեփական տան և խանութի մուտքի ելքի ճանապարհին, ամբողջությամբ, իսկ ներկայացվել է նաև որոշման պատրանքը։ Կողմերն ինչ կարծիք են նման պայմաններում դատական նիստը շարունակելու հնարավորությունների վերաբերյալ։ Հանրապետություն, պատվարժան դատարան, կարծում եմ, որ անհնարինություն է հաստատված դատական նիստը շարունակելու համար, որովհետև դատախոս փաստաբանները փաստացի չեն ներկայացել, մի դեպքում ծանուցվածները չեն ներկայացել, մի դեպքում պատժած ծանուցման վերաբերյալ տեղեկատվություն չի լսվի։ Այն մասով, որ անձինք պատժած ծանուցվել են և չեն ներկայացել, այդ մասով ես կմիջնորդեմ դատարանին, որպեսզի հարկադրաբար ներկայացնելու մասին որոշում կայացվի, իսկ մյուս անձանց մասով ոստիկանության միջոցով և կրկին անգամ փորձեմ պատժել։ Իսկ Աիդա Սաֆարյանի մասով հաշվի առնելով որոշումը դատական նիստին Պատվարժան դատարան, Աիդա Սաֆարյանի մասով ես նպատակահարմար չեմ գտնում այսօր հարցաքննել, որովհետև անձը սկզբնական փուլում նպատակահարմար եմ գտնում, որպեսզի ըստ հերթականության հարցաքննվեն այդ գույքերի սկզբնական ձեռքբերողները, որից հետո նոր կհարցաքննվի Աիդա Սաֆարյանը։ Պաշտպանական կողմի դիրքորոշումը։ Շատ լավ։ Այդ դեպքում հաշվի առնելով ըստ էության, որ Աիդա Սաֆարյանի հարցաքննությունը դատարանը չէր ծանուցել վերջինս այսօրվա դատական նիստի վերաբերյալ, հետևաբար այդ կողմերը չեն պատրաստվել ձեր հարցաքննությանը։ Մենք ձեր հարցաքննությունը կհետաձգենք կանդրադառնանք մեկ այլ օր։ Եվ քանի որ դուք պարբերաբար ներկայանում եք դատարան և նշանակված դատական նիստի օրերին և այլ օրերին, ձեզ պարզաբանում եմ, որ քանի որ դուք վկա եք, դուք անպայման կհրավիրվեք դատական նիստին և կհարցաքննվեք, դուք անտեղի մի եկեք, մենք ձեզ ծանուցագրով կտեղեկացնենք։ Պարզաբանում դատավոր։ Չէ։ Կարելի է մի երկու բառ։ Չէ, երբ որ Կարելի է լիազոր։ Չէ, չէ, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Տիկին Սաֆարյան, մի րոպե, ինձ հետ կգայ մի րոպե։ Այդ ամբողջը դուք նաև գրավոր պարբերաբար դատարանին ուղարկում եք։ Երբ որ կգա ձեր հարցաքննության ժամանակը, դուք շատ մանրամասն այն բոլոր հանգամանքները, որոնք հարկ եք համարում, որ ներկայացնեք դատարանին, ես ձեզ հնարավորություն կտամ կներկայացնեք։ Այժմ խնդրում եմ խոսեք դատական նիստի վրա։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ըստ էության Կարեն Եղիազարյանը, Արմեն Մինասյանը և Արսեն Բազմանյանը պաշտոն ծանուցվել, սակայն չեն ներկայացել դատական նիստին, դատարանը գնահատում է, որ վերջիններս չարամտորեն խուսափում են իրենց դատավարական պարտականություններին կատարելուց և որոշում է վերջիններիս նկատմամբ դատական սանկցիա կիրառել հարկադրաբար դատարան ներկայացնելու տեսքով, իսկ Նունե Սահրադյանը և Սուսան Հովհաննիսյանը ևս կփորձեն հարցերին պարզել և մեկ անգամ ծանուցել հաջորդ դատական նիստի վերաբերյալ։ Մենք նախապես համաձայնեցված դատական նիստի օր և ժամ ունենք, դատական նիստը հետաձգում նշանակում է 2025 թվականի դեկտեմբերի 25-ի ժամը 12:30։ Պատմական դատարան, ես այդ օրը չեմ կարող ներկա լինել, որովհետև դուք այդ գրաֆիկը սահմանել եք, ինչ եք լինել դրա մեջ։ Պարոն Հայրապետյանը։ Ես չգիտեմ, պարոն Հայրապետյանը կարող է, թե ոչ։ Ես 25-ին ձեզ տեղեկացնում եմ, հարգելի պատճառներով չեմ կարող։ Եթե պարոն Հայրապետյանի հետ համաձայնեցված եք, դուք կներկայանաք, մենք կարելի է փոխենք։ Պարոն Ղուկասյան, իշխանությունն ու ընդդիմությունը պատրաստվում են ընտրություններին։ Հաջողության բանաձևը ընդդիմության համար ո՞րն է ըստ ձեզ։ Ընդդիմության բանաձևը։ Այո։ Ընդդիմության հաջողությունը։ Այո։ Ընդդիմության հաջողությունը միասնության մեջ է և օրենքների պաշտպանության, որ այսօրվա ղեկավարությունը կարողանա օրենքներով առաջնորդի, բայց ցավում եմ, ոնց որ չեմ տեսնում դա։ Պարոն Ղուկասյան, ասում են հիբրիդային գործակալների դեմ ենք պայքարում։ Դու ինչ ասես, ես ինչ գիտեմ, հիբրիդային ու երկնային ու այլ մոլորակային։ Ամենակարևորը այլ մոլորակայինների դեմ չպայքարել, մնացածը լավ կլինի։ Մեկ էլ հանձնարարականով դատաիրավական ոլորտը չառաջնորդվի։ Դե լավ, լավ եղեք, հաջողություն, լավ եղեք։ Պարոն Ղուկասյան, այս